120 000 personnes, hommes, femmes, enfants, vieillards, sont dans un drame effroyable à quelques centaines de kilomètres d'ici, la capitale arménienne Erevan. Cela se passe à Stepanakert, dans le Haut-Karabakh, 120 000 personnes, je l'ai dit, depuis des mois, sous un véritable blocus humanitaire, plus de médicaments, plus de carburant, plus de nourriture. Les Arméniens redoutent un génocide sous les yeux du monde, dans le silence le plus absolu. C'est pour cela qu'il y a de fortes mobilisations dans la capitale Erevan contre le Premier ministre arménien actuel, le gouvernement de Nicole Pachinian, qui n'a d'autre choix que de céder, mais il y a des drames qui ont lieu et une partie de la communauté internationale, l'Europe notamment et la France, fait des déclarations proches des Arméniens, mais vous connaissez le proverbe, la loi du plus fort est toujours la meilleure. Aujourd'hui, l'Azerbaïdjan est en position de force, il y a des négociations, le gouvernement arménien a reconnu l'intégrité territoriale de l'Azerbaïdjan, ce qui veut dire le lâchage total des Arméniens du Karabakh. C'est pour cela que des milliers d'Arméniens sont à Erevan, ils manifestent, mais est-ce que cela changera la donne? La question se pose. Depuis Erevan en Arménie, Léo Nicolian. Qarabağın qanaq bağı, Qarabağın şahı, otursun azimez, silmem kezim harama. Otursun azimez, silmem kezim harama. Siluzak estame, silpesareli, Hagira bastame, silpesareli, Kohanumbe şutelis, Kohanumbe almelis, Kançume zit, Sarelis, Kançume zit, Harama. Ուժեղ ազգ, անկախ պաշարումից, անկախ ստեղծված իրավիճակից, նաև այս օրերին ժամանակ ենք գտնում, որ մտածենք ապագայի մասին, ամուսնանում ենք։ Համաժողովրդական շարժմանը միացել են նորապսակներ, ողջունենք նրանց։ Շնորհավոր ձեր միությունը։ Մեր բոլորի երազանքը մեկն է։ Ապրել ազատ արժանապատիվ Արցախում, երջանիկ վեր կացեք, թակեք կեղծ մարդասիրական կառույցների դռները, տեր կանգնեք Հայաստանի Արցախյան հատվածին, տեր կանգնեք մեր իրավունքների, պաշտպանեք Արցախը, այստեղ ապրող 120,000 հայերի իրավունքները։ Ջանը վարել է Արցախը էթնիկ զտման ենթարկելու քաղաքականություն եւ այսօր անցել է իր հանցավոր ծրագրերի իրագործմանը։ Պլանավորման, ծրագրման ու նախապատրաստության փուլերը վաղուց ավարտվել են եւ սկսվել է ոչռագործությունն իրագործելու շրջանը։ Ավելի քան 7 ամիս է Արցախի ժողովուրդը ենթարկվում է ֆիզիկական ու հոգեբանական բռնության եւ դրա սպառնալիքի խոշտանգման։ Արցախի ժողովրդին կանգնեցրել են սովի առաջ, զրկում են այսօր եւ վաղը ապրելու Արցախցուն տարագիր դարձնելն է։ Հույս ունենալով, որ միջազգային հանրությունը, համայն հայությունն ու Հայաստանի Հանրապետությունը կձեռնարկեն Արցախի ժողովրդին էթնիկ զտումից զերծ պահելու որևէ քայլ, Արցախի ժողովուրդը հերոսաբար ու համբերատար կրել է բոլոր զրկանքները։
Սակայն ժամանակը ցույց տվեց, որ միջազգային հանրության հասիությունն ու Հայաստանի Հանրապետության զիջողականությունը լրացուցիչ խթան հանդիսացան եւ խրախուսեցին Ադրբեջանին դիմելու ել ավելի կոշտ ու ծայրահեղ քայլերի։ Այդ Հայաստան! Հայաստան! Շնորհակալություն։ Շնորհակալություն սիրելի հայրենակիցներ, շնորհակալություն Երևան։ Եվ այդ առաջադումն է, կա հայ ազգ, մեկ ազգ, եւ ես որպես հայ պատրաստ չեմ նստել եւ տեսնել իմ 120,000 հայրենակիցների ցեղասպանությունը։ Չի լինելու ցեղասպանություն։ Ես գնալու եմ իմ ընկերների մոտ, ևս մի անգամ երդվեմ, որ այն գաղափարը, ինչի համար իրանք զոհվեցին, ես չեմ ծախելու։ Մի քանի, իմ ընկերների շիրիմների մոտ, երդվեք, եկեք, չգիտեմ, ներենք իրար, միաբանվենք ու որոշենք մեր հետագա գործողությունները։ Մենք չենք նայելու ինչպես է 120,000 հայ ցեղասպանվում։ Եթե պետք լինի, մենք էլ իրանց հետ կոտորվելու ենք, բայց դա չի լինելու։ Հայաստան, Հայաստան, որ Արցախը ու արցախցին նորից վստահ լինի, որ ինքը ճանապարհ բացվելու դեպքում չպիտի շուտ փախնի Արցախից, որ իր երեխայի կյանքը փրկի։ Ոչ, մենք նենց ենք կրակելու, որ ճանապարհը բացվելուց հետո Արցախցին գաստեղի Չինանյութ տանի տուն սարքելու համար։ Ուրեմն, բոլորս միասին, ես միգուցե չեք կիսում իմ կարծիքը, միգուցե մոտենակ մեքենաները, զանգեք ձեր ընկերներին, եկեք եռաբլուր, եկեք երթին միացեք, եկեք եռաբլուրում միացեք մեզ, եկեք ես տենամ, մենք տենանք, որ դուք հասկանում եք, որ մենք ունենք եռաբլուր, որ մենք 12,000-ից ավել մարդու կյանք ենք զոհել, ու այդ մարդիկ երեխա չեն եղել, իրանք հասկանալով են զոհվել, այս գաղափարի համար, մենք այս գաղափարը չենք ծախելու, չենք փոխանակելու ոչ մի բանի հետ, ուրեմն միասնականության կոչ եմ անում, դեպի եռաբլուր, դեպի միասնականություն, դեպի խոնարհում զոհվածների հիշատակին ու ցույց տանք մեր գործողություններով, որ մենք խոնարհվում ենք, մենք հիշում ենք, մենք պատրաստական ենք իրենց սխրանքը։ Fin de la manifestation ici à Erevan, des milliers d'Arméniens depuis la capitale n'arrêtent pas. Depuis la place de l'Opéra, ils partent à pied pour un cortège vers le cimetière de Yerablour. C'est là où sont enterrés des milliers de soldats, jeunes Arméniens de la guerre de 2020. 1h30 à 2 heures de marche pour y aller. Depuis Erevan en Arménie, Léo Nicolian.